Ողջույն, հետևորդներ ջան, ոնց եք։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Իմը բերքահավաքային։ Սև смородина եմ քաղում, հետևորդներ ջան, տանեմ։ Մի քիչ կամպոտ փակե։ Սրա կամպոտը շատ առողջարար է, շատ։ Այսինքն բոլորներն էլ ինձ են ուտում։ Համ համով ա լինում կամպոտը, համ առողջարար ա շատ։ Ես սենց էլ եմ սիրում ուտել։ Այսինց։ Մի քիչ քաղելն ա ջանջալ, բայց դե լավ ա, բանը չկա։ Ոչ մի բանն է, հեշտ ու հանգիստ չի լինում։ Մի քիչ սրանից քաղեմ, մի քիչ էլ շլոր քաղեմ։ Մայրիկս ասում ա գործիքը այստեղ ա, կորիզները հանելու շլորի։ Մի քիչ էլ շուշուտ կորիզները հանեմ, պատրաստեմ, տանեմ, չիր անեմ։ Թե չէ դրա կորիզները շատ դժվարությամբ ա դուրս գալի ու չես կարողանում նորմալ հանել, նորմալ չիր անել, շատ բարդ է լինում։ Հավաքում ենք էլի մանրից կամաց-կամաց։ Պապաս էլ ջուր ա անում, ասում եմ, այ պապա ջան, էս շոգին, ասում է, էսի հովն ա։ Ասում է, էսի հովն ա դեռ։ Պատկերացնում եք, ինչ տեսակի շոգ է, հետևորդներ ջան։ Ես ամբողջ գիշեր չեմ կարողացել շոգից քնել։ Մեղրիից բեթար էր, մեղրիի շոգից բեթար։ Մանր, մանր։ Հե, մամ։ Կոֆե։ Կամ քաղել ենք, պերերի վանեմ։ Գնամ մի հատ սուրճ խմեմ, հետո գամ շարունակեմ քաղել։ Մայրիկը սուրճը բերեց։ Այնտեղ դիր եկա, գալիս եմ։ Գնամ սուրճս խմեմ, բերեմ կացը, սուրճ չեմ խմել։ Տեսնեմ ինչ։ Երբ են գնում Ստեփանավան, արդեն 2-3 օրա բացակայում ենք։ Ստեղ գործերը մնացել ա, հողից գործերը ջրել եկա։ Գնամ մայրիկիս հետ սուրճ խմեմ, հետո կշարունակեմ, հետևորդներ ջան։ Ես դնեմ այստեղ, որ գամ նորից շարունակեմ։ Գնանք։ Այ այսպես եկանք սուրճ խմելու։ Վայ, մամիկ ջան։ Սպասի, սա փոխենք։ Աթոռը բերենք ու նստենք։ Ահա։ Մամ, ինչ էլ ա։ Կոֆեն բերիր ու գնացիր։ Ինչպես միշտ, մի հատ մի կոնֆետ։ Ո, սա մորմոնջները բարձրացել են վրես, սա։ Ինչ է էլի։ Մորմոնջները սա հլնում են վրես։ Ինչ է սա, Ձի են ածե առավոտ գիշերահան։ Կամ կոֆե, ձևով կոֆե։ Իրանք շուտ են ածում։ Իրանք աշխատասեր են։ Մալադեց։ Չեն քնում։ Իսկ Արտաշատի հավեր են։ Իրանք չեն սիրում, մինչև 12 պիտի ածեն պրծնեն։ Հետև են սովորացրել։ Դու Ո՞նց է սովորացրել, ես չեմ սովորացրել, ինձ առել են։ 10 բան, հա, աշխատասեր եք առել տենց։ Այո։ Չկա մի 20 հատ ես առնեմ, այդ աշխատասերներից տանեմ։ Վաղ չի գայի։ Էլ ինչ։ Լավ է, մեր զույ հաց է, աշխատասեր հավը։ Գնամ ամենափոքրը բերեմ, մի հատ էլ էսքան էին հացը։ Հա, դա նշանակում է, որ կտրվում է։ Ամեն օր էդի ածում ա տենց։ Այդ չափի։ Հա։ Ինչա։ Ձու։ Պապաս եկավ, ջուր արեց, եկավ հետևորդ։ Այդ մյուսն էլ ջրիր։ Հա։ Շոկ չի, բիբարի։ Ջրելուն չի խփի ջուրը։ Ծառավ շոկվաղ ջուր չես խմում, գոհ ջան։ Այդ դու էիր ասեմ, շոկին ջուրը խփում ա։ Բայց հələ շոկ չի, առավոտ ա։ Կրան շուտ էլ ինչ անենք, ջուր չկա։ Մի կերպ ենք ջրում տանում։ Կրանտը բացնեմ էդ իմ լճման օրը։ Հիմա կրանտի ջրով ենք ջրում։ Խի, բանը, Չի արտիզանը։ գալիս։ Չի գալիս, դե։ Ինչի՞ց ա որ չի գալի, ջուր չկա, թե ինչ որ Կանալը մատորն ա։ կտրել էին, այս կողմի ժողովուրդը մինչև ջուր չանեն, ջուրը չի գա։ Դե քաղաքի գյուղի զարգացած ըսկի տեղ չեն գնում։ Ոչ մի բան չեն անում, հայաթները չոր առնում են։ Առնում են։ Ինչ են։ Հավես ունեն աշխատեն։ Սրանք հոմը շատ արտոնն էր որ անում։ Հա։ Նա։ Ինչ, Դե տա, նկարում եմ, ինչ ասես։ Նկարեմ ենք, նկարվում ենք, Նկարվում ես։ Նա, նկարահանում ենք անում, պապա ջան, պրոստը դու չես երևում։ Մի քիչ էս կողմ ես նստե, էկրանը չի երևում։ Մա, Առավոտ էլա տեսա չի լցվե, շլանգը միացրի չկարցա լավ։ Ասի հել միացրու գնա քնի։ Բա միացրեց նորից գնաց պատա։ Այսինքն այդ կռանթի ջուրը ուր ա լցվում ա Փոսը։ Փոսը։ Դե չէ։ Շլանգով էդ հիմա։ Գնացել եմ Չէ բացել։ 25 մետր նորից շլանգ եմ առը բերել հիմա։ Բայց էդի ջրում է։ Լցվում ա փոսը մատորով ջրում եմ։ Պիտի մի երկու ժամը միացնես լցվի։ Հա։ Բա թողենք քչանա, դե Հա, թողենք։ հա։ Դուք թողես։ Ուզում եմ ինչքան թող գցի, գցի։ Ես էլ եմ էլի ջրում եմ, բա ինչ անեմ, թողեմ փչանա։ Ինչքան էլ ուզում Հա։ ես գցի փողը։ Հա։ Երեկվանից առվի ջուրը կապել ենք, Հա։ հələ մեր հայատ չի հասել։ Իբր։ Կտրում են վերևից, թողում են։ Բա ինչ անենք։ Հա։ Ամեն անգամ այդ նույն խնդիրն էր ջրի։ Հա, Ես հիշում եմ, երեխա փոքր վաղ գնում ենք վերև ջուրը կապում ենք, պիտի պահակ նստեինք։ հա։ Չէ, կտրում էին։ Մերին որ փոքր Գեղամը գա, Ձեռը բռնած գնացի, որ ջուր կապեի։ ասեմ, գեղամը գա, զանգի արոյին, ջուր թողիկ, բերենք կոխենք, գցեք, բռնենք։ Ու գնացի, Հա։ մի հատ աղջիկ կար, չեմ նշում ով, Հա։ հանգիստ ասացի, աղջիկ ջան, կտրել կապել եմ վերևից, քանի անգամ գնացել եկել եմ, ասի ջան։ Մի կտրի, հեսա պրծնում եմ կկասեմ։ Ասեց, հա։ Ինձ ասեց, հա, ես էլ արխային կանգնած եմ, մի չափալավ ոտքի չաւ երկիս մեջ։ Խփնված է։ Հա։ Ուրեմն աչքերից կայծը թռավ։ Մերին երև 3 տարեկան կներ վախից լլկում, որ տեսավ տատին չրփին։ Նա գլուխ չես կարա տնես, հիվանդ երեխա է։ Մի քիչ վրան ջղայնացա, իրանցոնք եկան, նոր ծառան, ոչինչ կներես, ինչ ներ, կյանքումս ինձ խփած չկար, նենց խփեց, աչքերից չրփեց։ Մտավ դարե։ Այդ օրվանից նասոս դրիր, որ Եկան տուն մերին ուզում է ասի, դե երեխա է, 3 տարեկան։ Քելի, տատին, ասեմ, մի ասա, սուս, ինչ ասի, կնի քեզա խեղճի տատին չրփել են ընդ իրեսի մեջ։ Մատը տեղ ծուծվել էր իրեսից։ Մի ամիտ, ինչ պատճառն չրփել է իրեսից։ Հա։ Վերջն եք դուք, վերջը։ Հա։ Ջրի կռիվ այլ է միշտ, միշտ։ Համար է, Հիմա պիտի ավելի ապահովեն ահավոր է։ ջրով, այս ժողովուրդը եթե չջրեն, բերքը չորանա, Ինչով բերեն հարկ ու տուրքը տան, որ վզներին դնում եք։ Ջրի հող, բանը, փող, հողի հարկ։ Հողը մշակես, չմշակես, փողը տալիս ես։ Փողը տալիս Ջուրը չկա։ Բա որ ջուր չկա, որ ջրեն ժողովուրդը։ Գիտես, մարդիկ որ հիմա չեն անում դաշտերը, ամիսը 100,000-ից ավել ջրի փող ա գցում։ 100,000 դրա պամիդորը կհանի, թե կչորնա։ Հա։ Էզալ Արարատյան դաշտավայր է սարքին անապատ արա։ Եվ ախտով էր եցեմ բիրիկ մոտ, Արտաշատի Այդ ճանապարհը լիքը ամեն ինչ կար, հիմա ինչ արես կար, առնում էին գալիս էին։ Հիմա մինչև Արարատից հաց մի տեղ ապրանք չկա։ Սա ամայի փուշները փագել։ Չեն անում, Չեն անում, որովհետև օգուտ չունեն, ինչ անեն, ինչ անեն։ Օգուտ է, գոհ Էժան, չի հանում, աշխատող է այսօր, աշխատուժը։ Ժամը 1000 դրամ փող ա ուզում։ Ժամը 1000 դրամ։ Հիմա եկավ, ասենք թե առավոտ իրիկունի արես, մի 6-7 ժամ կանգնես, ճիշտ է։ Շատ, 8 ժամ կաշխատես։ Ահա, այդքան փող ու մի հոգի չի։ 10 հոգի։ 10 հոգի։ Դե հələ հանի 70,000 դրամ ամեն օր աշխատողին տուր։ Որ տուր։ Որ։ Թիվն էլ է, շատ բարդ է։ Բացի էդի ջուրն է, գյուղացուն ջուրն է կարևոր։ Հա։ Շոկոլադ մենք խմում ենք հասարակ կոնֆետ։ Հա, կապ չունի, այո։ Եթե այստեղ ընտրեմ բատոնչիկ, շոկոլադ, թե միատնի, ես կընտրեմ միատնի։ Ես միատնիով եմ սիրում սուրճը խմել։ Սա հետևորդներ ջան, հիմա էլ դամբուլ եմ ուզում քաղել։ Այս մանր շլորը ի նկատի ունեմ։ Մայրիկս ասում Չիր, ոնց է լավ։ Չիր անի, հə? Առանց կուտը հանելը որ արի լավ է, լավ։ Լավ, տես դրել եմ ուտելու, էդի Բայց է լավ, հա։ Ապարատն եմ լցրել, չորացավ։ Հիմա հետևորդներ ջան, մայրիկս ասում է, եկել ես, այս շլորից է քաղի, քանի գործիքներն այստեղ են, հանեն գործիքով, պատրաստի տակ չիր կանես, կորիզը հանած, պապեն կողմով նկարում։ Ուրա մերը։ Տուն ա գնացել։ Հիմա փորձեմ բարձրանալ աթոռի վրա, որովհետև բոյս այդքան չի հերիքի, վեդրոն այսենց հարմարեցնեմ սենց։ Տեսնենք, կարանք բարձրանանք։ Ահա, լավ է ոնց որ։ Հիմա փորձենք քաղել։ Ջահելությունս հիշեմ, հետևորդներ ջան, որովհետև թռնում ելնում ենք ծառերի գագաթները ու սկսում ենք քաղել։ Արդեն հասել ա, բայց բավականին լավ հասել ա, աման, էս ճղի վրա այնքան բռնել ա, էլ ասելու չի։ Լիքը, լիքը։ Տեսեք, այսպես բուռ եմ անում, քաղում լցնում եմ, լիքն ա։ Մենակ քաղող ա պետք։ Քաղողն էլ եկել ա, Ստեփանավանից ա եկել, հատուկ քաղող ա եկել։ Հետ, ոյ, ոյ։ Այսպես։ Լավ է։ Մի քիչ էլ բան կանենք, այսպես։ Հեռու դնեմ, որ տեսնեք ոնց եմ քաղում, հետևորդներ ջան։ Նորից բարձրանամ աթոռին, ճյուղը բերենք առաջ և քաղենք։ Հավեսին ա, հավեսին։ Լավ ա ծառի տակը հով ա։ Ահա։ Բերք ու բարիքի ժամն է եկել։ Տանեմ, այնքան լավ չիր ա լինում։ Կգուրթեմ ու գցենք։ Ծառի տակը լավ հով ա։ Շոգ չի, էլի, որ նեղվես ու չկարողանաս քաղես։ Լավ է։ Այնքան բռնել ա, մանանա։ Աման, դե։ Հետևորդներ ջան, ովքեր են սիրում ծառը բարձրանան և լավ-լավ բաներ քաղեն, թող գրեն մեկնաբանություններում, ես փոքրուց սիրում եմ ծառ բարձրանալ, քաղել։ Մամ ջան, մի տնից հերիք ա, որ մի ոտք կլինի կջարդված, երկուսը արդեն շատ կլինի, չգցես ինձ այստեղից, ասում եմ, բանը չի լինի։ Այնպես որ բարձրացել եմ այս բերք ու բարիքը քաղելու։ Վերևից ամեն ինչ լավ է երևում, մամ։ Այո, հավեսին քաղվում է։ Մամ, գիտես չէ, բանվորները որ քաղում են, ժամը 1000 դրամով են քաղում, ժամը Կային գնում պահեն է։ ժամը։ Ժամը գնում է, մամ, նայի։ Նայեմ քանիսն է դա։ Հա։ Նայի տես քանիսն է, որ ինչքան ես վարձատրելու։ Վարձատրումը չեմ ուզում, մամ, բանը կորիզները կհանես։ Հա, բա, այն հասածի կորիզը չի մի հանել։ Խակերն եմ քաղում։ Հասածը քաղել։ Ինչի՞։ Յանի լավ բան ասում մամային, է, կորիզներ հանելը։ Հա։ Այնքան ընտիր է, հանես, որ տենան ոնց է հանում։ Հա, դե անպայման։ Նախտի ջահելությունս եմ հիշը, հիշում ես ինչքան էր ինձ ծառը հանում։ Այնց ծառի գործեր եմ գոհար, արի հել։ Հիմա մամաս չի մոռացա, հենց ինձ տեսավ, ասում է գոհար, արի էլ ծառը քաղե։ Գիտի առաջվա ջահելն եմ, որ կայնամ էս ծառից էլ ծառը հննեմ։ Ջահել ես, քեզ ինչ այլ է։ Հա, բայց ոչ ծիտ։ Հիմա երեխա էի, ծտի պես բռնում էի այն ծառից այն ծառը։ Հա։ Իսկ հիմա չեմ կարեմ։ Հիմա դու կարաս հլնես այն ծառից այն ծառը, մամ։ Հա, անպայման։ Իսկի բոշկեն չես կարեմ։ Չեմ կարող։ Իսկի բոշկեն չես կարեմ հլնես։ Դուր չընկնես։ Հա։ Ավեշ չունենք, հիմա էլ գիպս տնենք։ Արդեն մի վեդրո քաղեցի, մամ, մի աշկով ես նայում ինձ։ Մի հատ էլ ինձ քաղի, հելը, հելը, հելը։ Խնդրեմ, բա ես գիտեմ, չէ՞։ Հենց Այն հենց հասածների թեկուզ։ Հա։ Ես Լավ բաս ես վեդրոն լցեմ, մի հատ ուրիշը կտաս։ Հա։ Լավաշ անեմ, ընտիր լավաշ էլ է։ Պետ լավաշներից հետ մի հատ կտաս, ես կտամ։ Դու կքաղը, դու կանես։ Ես այսպես սիրում կքաղեմ հեսա քո համար սաղ ծառը։ Քաղի։ Չընկնես, ախպեր ջան, պեր մի քիչ բոշկեն Հա, հեսա կիշնեմ բոշկեն կուղենք մի քիչ են կում, որ կայնամ լավ քաղեմ։ Ոյ, գիտես ինչ էլ է։ Հա, ընկա վրե։ Բա։ Տես նայում էի շլորի շիրան ուղիղ վերնից մեջ կաթած։ Գիտի ուր անգնեմ, լավ է։ Տեսեք, հետևորդներ ջան, ես քաղեցի, մայրիկս էլ կորիզներն է հանում։ Տեսեք, թե ինչ ձևով է հանվում կորիզները։ Տեսեք, գործիքը հանում է ու այդպես հոպ։ Տանում ես չիրան է։ Հա, մայրիկս ասում է, դու իմ համար է քաղի շլոր, հելե հելելես։ Ես է քոնը կորիզից հանեմ, ասում է, մի հատ ասացված կա, քյորն ինչ ա ուզում, երկու աշկ։ Հիմա իմն ա։ Ասի, պրոբլեմ չկա, դու մենակ է ջանջալ գործը արա, հանի կորիզ անելը, հետևորդներ ջան, ջանջալ գործը, բայց տեսեք, թե ինչ լավ է լինում։ Այսպես տեսեք, մեջերը հանած կորիզը, շատ լավ։ Հեսա մամաս կիրե կդնի, որ չլխկվի մինչև Ստեփանավան, ու ես պատրաստի կտանեմ, արդեն պատրաստ եմ, կփռեմ չորանա։ Բա, տես պապաս ասում է, այո, այո, Գոհար ջան։ Բա, լինենք պա, բոշկեն դրած արի, բան անեմ, մի քիչ քաղեմ ձեր համար։ Չեմ ընկնի, չեմ ընկնի։ Ա, չեմ ընկնի, ինչի՞ պիտի ընկնեմ։ Չեմ կարա, թե չէ քաղել։ Պետք չի, ես կքաղեմ, դու նստի, գիտեմ դու չես կարա։ Վայ, անտերն։ Գործիքին աշկով տվի, ելավ ընկավ, հետևորդներ ջան։ Արա, մի հատ ասեմ, թող սարքի է տվեն։ Ես էլ կուզեմ իմ համար, որ սարքի, ես էլ կուզեմ։ Ասենք կասի։ Ո՞ւմ։ Խաչոյին։ Պետոյի, Պետոյի ախորը։